Sime bokir öyle de kanı da ben marka kasır çağın. Yer marka kasır çağın. Bak bir kadar yamar mı yani atarmaya bu sevandır bence bir. Nasılsa har var mı? Öpe seri kayı hamar har var mı? Nasılsa ben çipse ben ben kaza vurmasam pelikte ben ne var mı tek balık var mı? Arkadaşım var mı? Bir de sanki biz hakan susaz ya yıkanı yanlar mı? Deposlarım ya matematizlerim ya arkelazı pisi sanır ya hakan marka kasar çağırın pisi falan. Hiç de nasıl? Bir hatır o varsasız insanları ise bir hatsı ise varsasız sandığı tek ya vatandaşın teşekkür var mı yarçı? Bu pisi hatır ka. Biz bir çeşit bir çok sanırım ya da artık çok tesi varsasız. Yok, basıldıysa bir kovabı çıkmasam, öyle sıkıştırın artık et şarjali sel katarı bir stokun bir atkası ve hiçbisi ile vicak etti sarçara verirse sonra destek şey hiç patas kan kırındı monaka jamlar mesela de biz et hal sahte barsas varsa yev kısırın et akışları alır bakan var bir de destek hiçbir sebebi soru et hal sahte daha anın türlü de yeri kayın toplus da Jani da çipsede, ha çipsede kaza olmazsa kolonları yiyorlar ya da bir hayal var şu. Bu tam ne oluyor? Tam bir şey değil. Petres komitesi de tam çıkar bu yete dönem puhanından ameli ağırsanında formlarını korurdun onları. Papa hanımın uzun en. Nerede ne günleri başlatsın dedi. Bu arada müşter ağırlıkçı ya plaksında ameli takip. Bir tek gençler en yeve çilmiyorum. Yer koyacaklar bir miktar çilmiyorum. Ama evet sana olsun en yeri kan Arok sınırı yer Arok çilmiyor. Bir tek çok sevim harmar bir. Yer ki çilmiyor küçük halde asık türde var. Tadı sarılı kakınaki herhangi barsasını geçerli de sana. Ama biz halde yapıyoruz. Bir tek hedevi kanunların evropisi çömlası Arok çilmiyor. Ama yeri kaya Arok çilmiyor. Daha kuruluyorlar. Sarkıcılıyor. Եթե դենին հնարավորություն ընտրելու օրինակ մենյուում անկարման լինի եւ նա եւ նա եթե մենք եթե հնարավորություն կա ցանկ ինքը դրում չնայած բայց հիվեց վայդրություն չկա մենյուում չէ դրամասը խոսքը հնարավորություն ծնողին այլևս չի տրված ինչքա է դա իսկ եթե ընտրանին կա ծնող այն արդեն ինքը պետք է ընտրի բայց չեմ կարող ցոր նորմալ ծնող իրեն երեխայի վատը ուզի եւ առողջության վնաս անաստա Ama de biz belki hınarıcını ünlen artırma, onu ıntırıyoruz. Çok iyi. Ya sözüme masal var, Rüşkakan Tesankin'i tiharki aynı amel en çiğ hor aveli kaçak ben gittin esiyatımın patrili mekmankakan sıfçarenlerim, çi hama patas hanım, yer çi mutlum ay. Երեխաների համար նախատեսված առողջությունն հասկացողության շրջանակներում սկսված մեր այդ կարտոֆիլից, հա, որը որ հիմնականում պատրաստվում է բազմագեղօգտագործման ձեթով տարբերակում, հա, այդ հատուկ ֆրիտյուրմիցաների մեջ, սկսած նրանից, որ այնտեղ տրվում են պիցաներ, որոնց հետ նաև տրվում է բավականին տոմատի պաստայի մեջ սպարունակություն, զուգահեռաբար, որը ևս չի համարվում առողջությունն Եվ այդ ամենը համեմվում է գազավորված շաքարի բարձր պարունակությամբ ըմպելիքներով։ Իհարկե, այստեղ կարծում եմ ես նշեցի այն ստանդարտ մենյուն, որից հիմնականում բոլորս օգտվում ենք, երբ որ գնում ենք երեխայի հետ որոշ մանկական սրճարան, կամ հիմնականում այդ մենյուն է լինում։ Այս դեպքում իհարկե խոսել առողջության մասին մի փոքր ռեալ չէ։ Այստեղ այլ հարց կա, որ իհարկե մյուս կողմից էլ սահմանափակել սպառողին իր ընտրության մեջ, գուցե միայն կարելի է այդ գազավորված ըմպելիքների շաքարի բարձր պարունակության հարցերում, որոնք ռեալ ապացուցված են, որ տանում են գիրության, ճարպակալման և խնդիրներ են առաջացնում երեխայի մոտ առողջական ոլորտում, իսկ մյուս առումներով արդեն մյուս մնացած ծննդատեսակները լինի ընտրություն, Եվ ես շատ կցանկանամ, որ այնտեղ որպես առաջին տեսակ, ճաշատեսակ ներառվեն նաև ապուրներ, որոնք բացարձակապես բացակայում են։ Նու ելնելով հարմարավետությունից, այդ ապուրները կարող են լինել ավելի հարված տեսքով, ոչ թե միայն այդ ջրիկ տարբերակով, այլպես կրեմ ապուրների տեսքով լինեն, որը ևս սննդարար է, օգտակար է երեխայի համար և ուտելու առումով ևս հետաքրքիր լուծումներ կարելի է գտնել տարբեր հետաքրքիր սպասքի մեջ մատուցելով կամ որպես
հետաքրքրություն առաջացնելով երեխայի մոտ եւ դրդելով երեխային, որպեսզի երեխան առողջ ծնվի, նույնը վերաբերվում է կանաչեղենին, բանջարեղենին, մրգերին, այսինքն առավելապես, եթե մենք վերադառնանք այդ հուրգի գաղափարին, այնտեղ ամենաքիչ քանակությունը պետք է լինեն այդ վնասակար ածխաջրերը, խաղցր պարունակությամբ գազավորված ուրբալիտենակ, ընդհանրապես պիտի չլինեն տարբեր ապխտած երշիկեղենը, որոնք մասնակցում են տարբեր պիցաների պատրաստմանը, հա, եւ մասնավորապես հիմքն ենք ասում, նույն ապխտած պանիրներին է վերաբերվում, որոնք ընդհանրապես մինչեւ 2-3 տարեկան են երեխայի ռացիոնին չպիտի ներկա գտնվեն, եւ հետեւապես իհարկե դրանից կարելի առնչում անել ավելի նաեւ գնի տեսանկյունից կարելի ասել մատչելի, բայց ավելի առողջարար եւ սննդարար տարբերակներին։ Ուղղակի կարծում եմ այդ մանկական սրճարանները կարող են ունենալ սննդաբան կոնսուլտանտներ, որոնք որ ստեղծեն այդ մենյուն երեխաների համար, նոր բան պետք չի անել, ուղղակի այդ մարդիկ պրոֆեսիոնալ են այդ ոլորտում, գիտեն ինչպես մատուցել, ինչպես ճիշտ առաջարկել, որ սնունդը լինի եւ գրավիչ, եւ առողջարար, եւ հա, եւ հարմար գների մեջ լինի, որպեսզի նաեւ սպառողը կարողանա իրեն թույլ տալ այցելել երեխայի հետ այդ մանկական սրճարաններ, եւ կարծում եմ այդպես հարցը ավելի ճիշտ եւ պրոֆեսիոնալ կլուծվի, այլ ոչ թե գներեք, որոցը մեկը որոշի երեխայի մենյուն, որը բացարձակապես կապ չունի այդ ոլորտի հետ եւ չունի այդ հմտություններն ու դիտելիքները։ Իսկ նստաղելի նրանք, ովքեր ֆինանսապես ավելի ապահով են, դժվարձ են, որովհետեւ իրենք ավելի հաճախ են մենյուն սրճարաններում, իսկ դրանք ովքեր միայն առիթների ժամանակ են, որ ապահով կգերված են։ Ինչու՞ դեռ պետք է հետևել եւ առողջապահության նախարարությունը եւ ծննդամթերքի կառավարության տեսչական նորմերը հրաշ դրա չի լինում։ Իսկ ոչկոյ, եթե այսպես շատ չծայրահեղանակ, հա, մենք կարող ենք ասել, եթե օրինակ շաբաթվա մեջ կամ ամսվա 2-3 անգամ է լինում սրճարանում, եւ այդ նույն այսպես կոչված ոչ առողջ ծնունդը, եթե մի անգամ օգտագործես, շատ այսպես բացելու մասեր չի կարող ունենալ։ Իհարկե, մենք ոչ մի հարցում այդպես ծայրահեղական մոտեցում չի կարելի ցուցաբերել, որտեղ մենք տանն էլ պատրաստում ենք այդ ամենը, խնդիրը կարում է նրանում, որ ապացուցված է, որ հիմնականում եթե դա ռեգուլյար կրկնվող հիմքով է պատրաստվում, այնտեղ այդ վնասակար նյութերի քանակությունը բարձրանում է ավելի, եթե տան պայմաններում մենք կարտոֆիլը տապակում, այնտեղ իհարկե նույն վնասակար նյութերի պարունակությունը շատ ավելի ցածր է, քան եթե երեխան սնվում է այն կարտոֆիլով, որը պատրաստվել է, ասենք, կրկնակի օգտագործման ձեթի մեջ, եւ այդ ձեթը ինչ որ ժամանակում է, հա, ոնց որ ընդունված է, եւ կան այդ նորմատիվները, ինչքան ժամանակը պետք է փոփոխել այդ ամենը, չի փոփոխվում, կամ ավելի ուշուշ է փոփոխվում, դեռ հասկանում ենք, որ բնականաբար ամեն օր այդքան ձեթի ծախսը բավական անշահավետ է դուրս գալիս այդ տվյալ տնտեսվարողի համար, հա, եւ իհարկե դա է տարբերությունը, այսինքն նույն բազմաթիվ, եթե նայում ենք հաղորդումներ, նույն այդ ֆաստ ֆուդի տեսակները, հա, նույն այդ համբուրգերները, նույն տարբեր այդ տոստերը, որոնք պատրաստվում են դրսում, նրանց մեջ այդ վնասակար նյութերի պարունակությունը բարձրանում է ի համեմատ այդ մասսայական տեխնոլոգիաների օգտագործմամբ, որտեղ երբ որ քո սպառումը շատ է, դու ստիպված ես լինում նախապես դա պատրաստել, նախապես սառեցնել, նախապես ավելի այլ պայմաններում պահել եւ պատրաստման այլ տեխնոլոգիաներ օգտագործել, քան եթե մենք դա անում ենք տան պայմաններում կամ հյուր գնալիս որևիցե մեկի տանը։ Խնդիրը դրանում է կայանում ուղղակի, եւ այստեղ իհարկե 1-2 անգամվա վնասը կարող է նույնքան նշանակալի լինել, որքան որ տանը, այո, տանը համեմատելի չէ, տան, այո, տան նույնատիպի սննդամթերքի հետ համեմատած։ Եվ այստեղ էլ եմ ուզում շեշտել ամենակարևորը՝ գազավորված շաքարի բարձր պարունակությամբ ուղղակիների վրա, որոնք բացարձակապես հակասոցված են, որովհետև նրանցից յուրաքանչյուրի մեծ բաժակում
գերա շատ ավելի շատ է շաքարի այն թույլատրելի չափաբաժինը, որը որ երեխայի ռացիոնում պետք է ներառված լինի։ Մի քանի անգամ գերազանցում է այդ չափաբաժինը, եւ այստեղ նաեւ կա հակվածության առաջացման խնդիր, երբ որ երեխան անընդհատ շարունակաբար սկսում է ծնողից պահանջել այդ ըմպելիքի օգտագործումը, եւ ես կարծում եմ, եթե սննդամթերքի առումով սահմանափակումներ դժվար է դնել, գոնե այդ գազավորված ըմպելիքների առկայության մասով կարելի է հստակ սահմանափակումներն են, որտեղ հստակ այստեղ երկու կարծիք չկա, նրանց վտանգավորությունն ու վնասը, ինչպես տվյալ երեխային, այնպես էլ հանրային առողջությանը և ճարպակալման, և սիրտանոթային հիվանդությունների զարգացման, և մյուս հատ ձիաբետի զարգացման տեսանկյունից հստակ ապացուցված է, և այստեղ կարելի է հավասարացնել իրենց վնասակար թունավոր նյութերի օգտագործմանը, այդպես հավասարության նշան դնել և հստակ արգելել այդ գազավորված ըմպելիքների օգտագործումը, մանավանդ որ մենք երկու ջրի խնդիր կարծում ենք չունենք, և ունենք մաքուր խմելու ջուր։